Ինչպես արդեն տեղեկացրել ենք այսօր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի եւ իր ընտրյալի Արմինե Մուրադյանի հարսանիքն է։ Պսակադրությունը տեղի ունեցել Գեղարդի վանքում։ Նշենք, որ հարսանիքը տեղի ունենում Գագիկ Ծառուկյանի պատկանող Փարավոն ռեստորանային համալիրում։ Սուրեն Պապիկյանի եւ Արմինե Մուրադյանի հարսանիքի քավորը աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար ԿՊ անդամ Նարեկ Մկրտչյանն է։ Հարսանեկան արարողության հանդիսավարը Օրեն Լևոնյանն է։